Իմ Հայաստան, իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, իմ տառապած, իմ փառապանծ, հների մեջ դու ալեհեր, նորերի մեջ, նոր ու ջահել, դու խաղողի խճմարված վազ, վշտերդ ջուր, ինքդ ավազ, դու բարդենի սաղարթաշատ, առունիվար փռված փշատ, դու կիսավեր ամրոց ու բերդ, մագաղաթյա մատյանի թերթ, դու զվարթնոց ավերտաճար, կոմիտասյան ծիրանի ծառ, դու ջրաղաց խորունգ ձորում, դու հորովել անուշ ծորուն, փայլ գութանի արծաթ խոփի, դու նետ նիզակ մկունդ կոպիտ, դու հայրենի ծիրանի ծուխ, դու անգիր վեպ, դու սասնածուր, իմ փառապանծ, իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, դու մրգերի շտեմարան, ոսկեվազյան գինու մառան, դու թավշեդեղց, դու փրփուր հաց, արտաշատյան խաղող սևաճ, դու Սևանի վառվող կոհակ, Երևանի սյուն ու խոյակ, դու հանգրվան կանչող փարոս, դու հայկական գերբ ու դրոշ, խոսում վկա կոտորածի ու վճիտ աչք ցամաք լացի, արդարություն ահեղատյան, սրիպատյան սիրոմատյան, միշտ հին ու նոր իմ Հայաստան, բարի երեկո սիրելի հայրենակիցներ, իմ սիրելի աշակերտներ, ուսանողներ ու իմ մշտական սիրելի հետևորդներ, հենց այնպես չէր, որ այսօր սկսեցի հենց սևակի իմ Հայաստան բանաստեղծությամբ, մենք գիտենք, որ 1971 թվականի հունիսի 17-ին այդ դժբախտ պատահարի զոհը դարձավ մեր մեծ վարպետը և ես չէի կարող այսօր մեր հայրենաճանաչության դասը չսկսել հենց վարպետի խոսքերով, ինչպես գիտեք մեր Մայր Մանե կազմակերպությունը, Պատանեկության ստեղծագործության կենտրոնը, Նարեկացի արվեստի միությունը բոլորս միասին անց են կացնում հայրենաճանաչության դասեր, սիրենք ու ճանաչենք մեր հայրենիքը և նրա զավակներին և եթե մենք չճանաչենք մեր հայրենիքը, նրան կերտած զավակներին, մենք չենք ունենա ոչ այսօր, ոչ վաղը և ամեն մի դասը կարծես օրվա խորհուրդն է տրամադրում անցկացնելու, ծանր ժամանակներ ենք ապրում և մի առիթով մի օր մենք Շիրակի մարզից վերադառնում էինք Երևան, մեր աշխատանքային խմբով էինք, բարեգործական այց էինք կատարել և վերադարձանք մեր պատանների ստեղծագործական կենտրոն, այնտեղ կային հյուրեր, բարձր պաշտոնյա անձիկ էին, ես անուններ չեմ ուզում թվարկել և այդ ուր ժամին, երբ որ տեսան մեզ վերադարձած, հարցրեցին ձեր օգուտը որն է, որ այսքան բան անում եք, շատ ցավալի է, որ կան մարդիկ, որ չգիտեն երկրին օգուտ տալը որն է և օգուտ վերցնելը որն է, այսօր մեր օգուտը հենց նրանում է, որ մենք կարողանում ենք գոնե սերնդին մի փոքր մոտեցնել այսքան հեռացած արմատներին, այն մեր հայրենի կաթիլ տարիներին, որը ունի մի մեծ պատմություն, իսկ դա ով պետք է անի, միայն նվիրյալները, ովքեր ոչ թե այդ օգուտը և շահը տեսնում են դրամի մեջ, այլ տեսնում են այն կարևոր պատմության էջերի մեջ և այն անհատներին, սերունդներին հասցնելու մեջ, որը պետք է անենք յուրաքանչյուրս, դա մեր պարտքն է, ինչպես մեր սևակն է գրում, այնպես էլ յուրաքանչյուրս դա պետք է մեր սրտի հոգու մեջ ունենանք, ես շատ ուրախ եմ, որ մեր հետևորդների մեջ միշտ կա մեր վավերագիր Վիոլետա Մնացականյան, ով տարիների պատմություն է մեզ հասցրել և այսօր նա նույնիսկ իր էջերում գրում է իր ուսուցիչների մասին, իր դասընկերների մասին, այսինքն իմ հայոց զավակներին նա հասցնում է սերունդներին, շատ լավ է, որ ունենք այս հնարավորությունը տարիներ առաջ չունեին գրքերի միջոցով, որքան հնարավոր էր
կարողանում էինք ծանոթանալ մեր զավակների հետ, բայց այսօր ունենք շատ մի մեծ հարթակ, դա սոցիալական հարթակն է, որի միջոցով կարող ենք բոլորին ծանոթանալ։ Իսկ այսօրվա դասը հենց ճանաչենք հայրենիքը եւ նրա զավակներին ինձ ստիպեց անդրադառնալ այս երկու օրվա իրավիճակները։ Տեսեք, քննարկում էին Ռոման Ամրոյանին թևերը ծալել ասֆալտին, փռել այդ վարկածը, ես չեմ ուզում դրան անդրադառնալ։ Եվ մեկնաբանություններ, երբ որ կարդում եմ, որ օրենքի առաջ բոլորս հավասար ենք, այո, օրենքի առաջ բոլորս հավասար ենք, եթե մենք կատարում ենք հանցանք։ Իսկ տղան չեմ կարծում, որ հանցանք էր կատարել, ամեն դեպքում դա թողնում ենք մի կողմ, դա չէր, որ ինձ ցավեցրել է եւ մտածելու, խորհելու առիթ է տվել, այլ այն, որ եւ ոստիկանապետ, թե ոստիկանապետներ չեմ, ամեն դեպքում բարձր պաշտոնյա այր, ինչպես նաեւ պաշտոնյա այրեր եւ նրանց կանայք իրավունք վերապահեցին իրենց գրել, որ իմ անունից ես կուզեի, որ ոչ մեկ նման հայտարարություն չաներ եւ յուրաքանչյուրիս անունից գրվեց, որ մենք պարտավոր չենք ճանաչելու չեմպիոններին, պարտավոր չենք ճանաչելու գիտնականներին, արվեստագետներին, հերոսներին, պարտավոր ենք։ Այսինքն, եթե այսպես մտածեին նաև խորհրդային տարիներին, կամ մեր հեթանոսության ժամանակաշրջաններից սկսած, մենք ոչ մեկի անունները չէինք իմանա, բայց մենք գիտենք անուններ։ Ես հիշում եմ, երբ որ մենք դպրոցական էինք եւ հանկարծ Շիրազին փողոցում տեսնում էինք, մենք առիթ էինք փնտրում, որ նրան մոտենայինք եւ բարևեինք, կամ մեր տաղանդավոր դերասաններին։ Ես համարում եմ, բախտավորներից մեկը, որ մենք տեսանք Հրաչյա Ներսիսյան, նրա որդու դասախոսությունները լսեցինք Լևոն Ներսիսյանի, աշխարհը գրաված։ Ես հենց այնպես չի, որ միացրել եմ Արամ Խաչատրյան, այսինքն եթե մենք պարտավոր չլինեինք ճանաչելու, մենք չէինք իմանա, որ այս գեղեցիկ ստեղծագործությունը մեր Արամ Խաչատրյանի ստեղծագործությունն է, կամ մեր չեմպիոնները, իմ ժամանակակիցները, երբ որ ես սովորում էի բարձրագույն ուսումնական հաստատությունում, մեր պատմության դասախոսի հետ ներս մտավ Յուրի Վարդանյանը։ Եվ ես չեմ կարող նկարագրել մեր բոլորի բերկրանքը, որ մենք այդքան մոտ էինք կանգնած հայոց լեգենդին, հայոց էպոսը հիշեցնող հերոսին, նա կարծես Սասունցի Դավթի կերպարը լիներ, այդպես ֆիլմում էլ է նա նկարահանվել Սասունցի Դավիթ ֆիլմում, կամ Դավիթ Համբարձումյանին, մեր ջրացատկորտ։ Ես հիշում եմ, որ մենք ուսանողներով Կոմիտասի փողոցով քայլում էինք, որտեղ նրանց տունը այնտեղ էր, որ մենք տեսնենք նրան, կամ մեր լեգենդար Արարատ 73-ը, մեր չեմպիոնները, այսինքն մեր շախմատիստը, բոլորս հպարտանում ենք, մեր Տիգրան շախմատիստով, մեր Կասպարով շախմատիստով, այսօր մեր Արոնյանով, կարծում եմ պարտավոր ենք հիշել, ճանաչել եւ փողոցում շնորհակալություն հայտնել, որ ծածանել են մեր հայոց դրոշը, մեր Ազարյանների ընտանիքը, Ջուրֆալակյան ընտանիքը, Միրզոյանը մեր, բազմաթիվ են, չէ, սկսած ամեն դեպքում ես կարող եմ հիշել խորհրդային տարիներից մինչ այսօր ունեցած մեր գիտնականները, մեր արվեստագետները, մեր Մարտիրոս Սարյանը, Ղազարոս Սարյանը, Ավետիք Իսահակյան, Հովանես Թումանյան, Կոմիտաս, տեսեք մենք ըստ այդ մեր ազգի ներկայացուցիչներին մենք պարտավոր չենք ճանաչել, ինչպես իրենք են ասում, պարտավոր ենք սիրելիներս, այ ովքեր որ լսում են, թող նաև իրենց զավակներին սովորեցնեն, որ մենք պարտավոր ենք ճանաչելու մեր հայրենիքը եւ հայրենիքը կերտած յուրաքանչյուր հայորդու, ինչպես նաեւ իրենց արյան գնով պահված եւ պաշտպանած հայրենիքի հայորդիների անունները եւ վերադարձած հայորդիների։ Տեսեք, դպրոցներում մենք հայրենաճանաչության դասեր ենք անցկացնում, դեռ նոր է, այս 30 տարիները շատ չի անցել եւ Արցախյան ազատամարտին մասնակցած գրեթե բոլոր մտավորականները, գիտնականները, չեմպիոնները գնացել են ու պահել են մեր հայրենիքը
որը զոհվել է արյան գնով է պահել, որը իր գաղափարի գնով է պահել, որը վերադարձել է այսօր է շարունակում պահել, չճանաչենք նրան, պետք է ճանաչենք, նրանց ծնողների առաջ էլ խոնարհվենք եւ շնորհակալություն հայտնենք, պատիվ ունենք բոլորի առաջ, պատիվ ունենք սիրելի հայրենակիցներ։ Ես խնդրում եմ, որ ոչ մեկ իրավունք չպահի իրեն նման հայտարարություն անելու, որ մենք պարտավոր չենք ճանաչելու, իսկ ոստիկանը առավել եւս պետք է ճանաչի յուրաքանչյուրին եւ չէ որ նա նույնպես ներկայացնում է մեր հայրենիքը։ Ոստիկան ինձ համար շատ կարևոր տեղ զբաղեցնող անհատ է, ով իմ օրենքն է պաշտպանում, ով ինձ է պաշտպանում։ Հետևաբար ես շատ խորապես ցաված կլինեմ, եթե չունենանք այդպես զարգացած ոստիկաններ։ Ես կարծում եմ, որ նրանք պետք է շատ զարգացած լինեն, պետք է ճանաչեն եւ իրենց այսօրվա մանկավարժին, եւ իրենց դերասանին, եւ նկարչին, եւ բժիշկին, ով կյանքեր է փրկում։ Դա բոլորիս պարտքն է։ Տեսեք, մի տեսանյութ էի դիտում, որը նկարահանվել է 1990-ական թվականներին, նշել էր, հա, Տիկին Գոհարը Արարատ Միրզոյանի կինը, որ մենք պարտավոր չենք ճանաչելու գիտնականներին, իսկ իմ ճանաչած գիտնական, իմ հայ ազգի գիտնականը Վիկտոր Համբարձումյան, ով աշխարհն է ճանաչում նրան, ով Նոբելյան մրցանակակիր է, 90-ականներին նա Սոս Սարգսյանը, Զորի Բալայանը հացադուլ էին հայտարարել։ Եվ երբ որ նրանց ուզում է միանալ նաև Հենրիկ Գիթյանը, Զորին ասում է, որ չէ, դու մեզ մի միացի, որովհետև մեզ պետք է նաև խորհրդարանում գործող մեկը։ Այդ ժամանակ չէ, որ մեր պատգամավորները Կրեմլում էին անցկացնում համագումարների պալատում, եւ նրանք այնքան երկար էին այդ հացադուլը պահել, որ մեր կաթողիկոս Վազգեն առաջինն է հասնում Մոսկվա եւ նրանց խնդրում, որպեսզի դադարեցնեն հացադուլը եւ թե չէ մենք նրանց կկորցնեինք, այսինքն չճանաչենք այդ գիտնականներին, չճանաչենք ճանաչված մարդկանց, չճանաչենք նկարիչներին, գրողներին, մեր մեծ կաթողիկոս Վազգեն առաջինին, ով շատ նվիրյալ եւ նույնիսկ մեր երեխաները, ովքեր չեն տեսել նրան, մեզանից փոխանցվել այդ սերն ու ջերմությունը։ Կարծում եմ շատ լավ կլինի, որ մեր յուրաքանչյուր ուսուցիչ, մայր կարողանա իր զավակներին հասցնել հայրենիքին ծանոթացնել եւ հայրենիքի զավակների հետ ծանոթացնել։ Երբ որ մենք դպրոցական էինք, մեր շատ հետաքրքիր միջոցառումներ էին կազմակերպում եւ մշտական հանդիպումներ էր լինում գրողի հետ, չեմպիոնի հետ, նկարչի հետ, երաժշտի հետ եւ ես այն բախտավորներից մեկն եմ դպրոցական տարիների, որ մենք հյուրընկալել ենք Շիրազին, հյուրընկալել ենք Կոմիտասի անվան քարայրին եւ ես հիշում եմ, որ 16-17 տարեկան աղջիկ, ես իմ բլոկնոտը ձեռքից մոտեցել էի Էդուարդ Թադևոսյանին եւ նրանից խնդրում էի նրա ստորագրությունը։ Եվ այսօր այնպես է ստացվել, որ ես ճանաչում եմ Էդուարդ Թադևոսյանին Առօրյայում, որովհետեւ ես աշխատում եմ Չայկովսկու դպրոցում, իսկ մեր սաները գնում են կոնսերվատորիա սովորելու, իսկ նաեւ մեր սաներից սովորում են Էդուարդ Թադևոսյանի դասարանում։ Որքան կարեւոր է, որ մենք ծանոթ ենք եղել նրանց հետ եւ պատմում ենք։ Ես հիշում եմ, որ դպրոցական աղջիկ էի Արամ Խաչատրյանի 70-ամյակն էր եւ ֆիլհարմոնիայի մեծ դահլիճում մեծ համերգ էր նրա ծննդյան օրվան նվիրված 4-րդ թե 5-րդ դասարան էի, չեմ էլ հիշում, բայց իմ մեջ այնքան տպավորված է, որ ես լսել եմ, տեսել եմ նրան այդ խմբավարելուց եւ հիշում եմ, որ 10-րդ դասարանում էի նրա մահվան օրը թաղման արարողությանը մենք դասից փախել էինք ընկերներով եւ գնացել շնչելու տեղ չկար, ոտնատակ էինք ընկնում, նույնիսկ այնպես կրկին ֆիլհարմոնիայի մեջ օպերայի դահլիճում էր թաղման արարողությունը, այնտեղից պետք է ճանապարհեինք մենք մեր մեծ մաեստրոին։ Ես հիշում եմ, որ ժողովուրդը բոլորն ուզում էին մոտենալ եւ տեսնել, իսկ մենք փոքրերս դպրոցական երեխեք ոտի տակ էինք ընկել։ Նույնիսկ մեր
կոշիկները մեր հակից դուրս տրավնգած, այսինքն արժեք կար, մենք ուզում էինք բոլորս ներկա լինենք Հրաչյա Ղափլանյանի, Շիրազի թաղմանը, իսկ ապրիլի 24-ին մենք պարտադիր դասից փախնում էինք եւ գնում եղել, որպեսի քայլեինք Շիրազի Գերդաստանի հետևից, որովհետեւ ամեն ապրիլի 24-ի օրվա արարողությունը Շիրազի համար դա կարծես մի մեծ սգո արարողություն լիներ եւ այնքան պատվով էր այդ ամենը արվում, այսինքն մենք դաստիարակվում ենք այդ ամեն ինչի տակ, հասկանում եք, իսկ ճանաչելով նրանց մենք ճանաչում ենք ինքներս մեզ, մեր հայրենի հորովելը, մեր հայրենի ծիլն ու ծաղիկը, մեր հայրենի շենը, մեր գյուղացու երգը, մեր հորովելը պետք է այս ամենը հենց իրականացնենք մենք, մեծերս, որպեսզի փոքրերը մեզանից տեսնելով սովորեն։ Տեսեք, այսօր կրթական ոլորտում ուզում են փոփոխություններ ամեն դեպքում մտածելով, որ այդ ամենը արվում է աճող սերնդի համար, հա, որպեսզի նրանք սովորեն պաշտպանվել, բռնության չենթարկվեն, սեռական բռնության չենթարկվեն, հոգեկան բռնության չենթարկվեն, որպեսզի մենք այդ ամենը չունենանք, մենք պետք է մեր երեխաներին մեծացնենք այս ամենի մեջ, մեծացնենք սիրո, արվեստի, մեր մեծ հայերի կյանքին ծանոթացնելով, իսկ այդ ամենը պետք է արվի մեր դասաժամերը հետաքրքիր ծրագրերով լցնելով, հետաքրքիր հաղորդումներ եթերով հեռարձակելով, ինչու չունենանք հանդիպումներ մեր մեծ արվեստագետների, մեր չեմպիոնների հետ եւ նաեւ հիմա, երբ որ մեր չեմպիոնները հաղթանակներ են տանում, օդանավակայանում լեփլեցուն են լինում եւ ոստիկանները, եւ պաշտոնյաները, եւ սովորական քաղաքացիներս, որովհետեւ հաղթանակից վերադառնում են մեր չեմպիոնները կամ որևէ մեծ գյուտեր են իրականացում աշխարհում նայեք տեսեք բոլոր գյուտերը հիմնականում հայերի կողմից են իրականացված այդ եւ իրականացվում է ամբողջ աշխարհով մեկ ունենք քիմիական Մենդելեևի պարբերական աղյուսակը վերջի քիմիական տարերը մեր հայրն է կրկին Հովհաննիսյանը այդ տարերը հայտնագործել եւ տեղադրել, բայց չճանաչենք մեր մեծերին, ինչպես կարող ենք չճանաչել, պարտավոր ենք ճանաչել, պարտավոր ենք իմանալ, որովհետեւ ամեն մի նախադասություն տեսակ, երբ որ ես կարդում էի Սևակը, մենք հետ գնացինք մինչև մեր եղել եւ հասանք այսօր չնայած, որ տեսեք նա այդ ճակատագրական ավտովթարի արդյունքում արդեն քանի տարիներ է 49 տարի Սևակը մեր հետ չէ, բայց նրա գիրն ու գրականությունը, նրա հայրենի տունը, երբ որ մենք այցելում ենք, զգում ենք Սևակի շունչն ու ապրումները, նույնիսկ 2 տարի առաջ, երբ որ մենք բարեգործական համերգային ծրագրով մեկնում էինք Արցախ զինվորների օրը տոն դարձնելու, ճանապարհին նաև այդ մեր խմբի հետ մտանք Զանգակատուն Սևակի հայրական տունը եւ ամենազավեշտ այն էր, որ մենք Սևակի այգուց հավաքեցինք նրա իսկ ձեռքով աճեցրած խնձորենիների ու տանձենների խնձորներն ու տանձերը եւ տարանք մեր զինվորներին նվեր Եվ երբ որ զինվորներն ամաչում էին, ասում էին, սա մենք չենք, սա մենք Սևակի կողմից ենք բերել։ Նույնիսկ ես կողքից նայում էի, որ զինվորներ կան, այնպես խնամքով էին այդ խնձորները բռնում, երբ որ իմանում էին, որ այդ ծառերը հենց աճեցրել է Սևակն իր ձեռքով։ Այնպես որ ճանաչենք մեր հայրենիքը, ճանաչենք մեր հայրենիքը կերտած բոլոր հերոսներին, ինձ համար հերոսներ են ոչ միայն սահմանը սպահող տղաները, այլ իմ հայոց արվեստը, իմ հայոց կրոնը, իմ հայոց մշակույթը, լեզուն, սերնդեսերունդ փոխանցող անհատները, այն է ինձ համար մեծն ուսուցիչը, ով այդ ամենը կարող է սերմանել սերնդե սերուն։ Եվ կրկին մեր հայկական մաքրեմաքուր երաժշտությամբ ես կուզեմ ավարտել մեր երեկոն։ Այսօր եկեք
Արամ Խաչատրյանով էլ ավարտենք սուսերով պարը։ Կհանդիպենք հինգշաբթի օրը և կրկին կճանաչենք մեր հայրենիքն ու մեր հայրենիքը կերտող զավակներին։ Շնորհակալություն նրանց, ովքեր երեկոն անցկացրեցին մեր հետ։ Իսկ մեր դրոշը ծածանող զավակներին մեր շնորհակալությունը նրանց, որտեղ նրանք հանցագործ լինել հաստատ չեն կարող։ Եվ մենք ունենք ևս մեկ պանծալի հաղթանակ, մեր կանոնահարուհի Մարիաննա Գևորգյանը, ով աշխարհում միջազգային մրցույթի օնլայն մասնակցելով միակ հայուհին էր, նա անցել է եզրափակիչ և ներկայացել է մեր հայ մշակույթով, իսկ մրցույթի կազմակերպչից շնորհակալություն ենք ստացել նման գեղեցիկ կատարման և հայ մշակույթը նման պատվով ներկայացնելու համար։ Կարծում եմ մեր հրաշալի կանոնահարուհին կհաղթի նաև եզրափակչում։ Բարի գիշեր, հաղթանակ մաղթենք մեր աղջկա և բոլոր մեր հայրենիքներին։ Բարի գիշեր։